Ծանել, շանս հերուստա ընկերությունը դիտող, հպարդ հերուստա դիտողներ ողջունում ենք ձեզ։ Այո, մենք հումորի լիգայի պատմության ամենաարդար չեմպիոններն ենք, հիշում եք, չէ, հիշում եք, այո, այո, եւ երևի թե բոլորդ էլ ուզում եք, մենք երրորդ եթերաշրջան մասնակցենք ու կրկին դառնանք չեմպիոն, հաղթող, ուզում եք։ Մենք այդ գորը չի ուզում Ձվերապոլիսից, ուրոտ, լավ, անցնենք առաջ, ես վերհիշեցնեմ ձեզ բոլորիդ մեր թիմի մասնակիցներին, Լևոնը, ով նմանակում էր Գագիկ Ծառուկյանին։ Այո, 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 Գևոր ջան, ու շարնակելու ասենք թե նմանակի, որտև Ծառուկյանը Լևոնի վերջին կանգնած, Լևոնն էլ ասենք թե Ծառուկյանի կողնա կանգնած, այո։ Մագան, ով նմանակում էր Նաիրա Զորաբյանին։ Այո, Նաիրա Զորաբյան, forever! Նարա լսուս, այո, չի գիմա ամպեղոմ տի էլես ամենանկայինց ասեն, էլես գորաշ չված, այն խնգոն են դիս նայում չի խոսվել, դեմքին նայա, Գևոր ջան, լավ, շարնակի շատ զաջերշկայքան ենք այլ։ Խնգոն, ով նմանակում էր Նիկոլ Փաշինյանին։ Ասենք թե Գևոր ջան, ասենք թե եղբայր ջան, Աչոն ջան, նախ ասենք թե ես հանգանում եմ ամենաառաջ, վայ կներեք, ուղղակի այնքան ժամանակ չեմ նմանակել, որ արդեն հետ ա գնացել կերպարած, հուսով եմ լավ եք, հարգելի ժողովուրդ, ո՞նց եք։ Եվ իհարկե Գևը։ Surprise! Բայց դու ոնց որ ուրիշ նմանակում էլ էր, չէ անում։ Երուկ, լավա հիշեցիք, ոնց եք։ Հարգելիներս, քանի որ մենք միշտ նմանակել ենք քաղաքական կերպարների և խոսացել ենք քաղաքական թեմաների շուրջ, այսօր մենք ընդհանրապես ոչ խոսալու ենք քաղաքական թեմաների շուրջ, ոչ էլ անելու ենք քաղաքական հումոր, ընդհանրապես ոչ մի բան չենք անելու քաղաքականության հետ կապված։ Դե ուրեմն գնացինք առաջ, վերջերս Հայաստանի ժամանել տարբեր երկ... Ավտոբուսով միասին երթևեկում էին մարդիկ։ Կամ օրինակ, երբ որ... Չէ։ Տղերք, Արթուր Վանեցյանը, վերջերս ուրեմն գնա... Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանեցյանը։ Ինչ, ինչ։ Հեչ, ոչ բա։ Լավ տղաներ, եկեք իրավիճակը ցրելու համար օրինակ խոսանք կինոից։ Ճիշտ է ասում, վերջերս դուրս եկած ասենք Առյուծ Արքան։ Լյով։ Ես ոնց հասկանում եմ կինոից էլ չի լինում։ Լավ, մուլտիկ։ Մուլտի վերջում կը։ Հա, կը։ Ես ուրիշ բան եմ ասում։ Գևոր ջան, ինչ ես ամեն ինչ տանում դեպի քաղաքականություն, ընդհանրապես եկեք քաղաքականություն բառը չօգտագործենք, դրա տեղը ուրիշ բառ օգտագործենք, եկեք մի հատ վերլուծենք արմատներով, հա, քաղաքականություն բառը, քաղաք ուրիշ ձև ոնց գոռը, չէ, միջազգային սիթի, սիթի, ական, ականը դա զենքա, մարդուն սպանում, այլ ինչն է մարդուն սպանում, հիվանդությունը, շաքարը, պեսոք, 80-ն էլ 80, այսինքն 80 տարեկան կինը ինչ չի հագնում, կրծկալ, կրծկալ, ըհը, սիթի, պեսոք, կրծկալ, Դարա վեբ։ Վեբ, վեբ, Ռաֆու Սամվելը։ Ինչ եք խոսում։ Բոլորն էլ հասկանում են ում նկատի ունեք։ Ընդհանրապես այդ ինչ ասում եք, այդ մարդունը չի։ Բա ումն է։ Յուրայինն է։ Բա դուք ինչ եք եկել ստեղ։ Որը։ Շենքն այր, այաժա, շենքն այր, ես եկել եմ Հիսուսից հետո երկրորդ մարդն է։ Ես եթե ժամանակ եկեք այնը, եթե եթե լավ, մի վարկյան, մի վարկյան, ես վստահեմ, որ ավելի լավը մենք անենք այն, ինչը որ մեր ամենալավը ստացվում է մեր մոտ։ Քաղաքական է։ Քաղաքական։ Ուզում եք։ Մագա հայտարի։ Սիրելիներս, ուրեմն կա շատ հայտնի մի խաղ, որ խաղի ընթացքում խաղի մասնակիցները հավաքում են հեռախոսները, դնում են սեղանին, որպեսզի այդ ընթացքում եկած բոլոր զանգերին եւ SMS-ներին պատասխանեն բարձրացան, որպեսզի լսեն բոլոր մասնակիցները։ Իսկ հիմա սիրով ներկայացնում ենք այդ խաղը քաղաքական գործիչների մասնակցությամբ։ Հուսով եմ հասկացաք, չէ՞, կանոնները խաղի։ Կանոնները շատ հասկանալի են, կոնը ինչքան, այնքան ենք դնում, ասեք։ Չէ, ես ձեր իմացած խաղը չի, սա նոր խաղ է։ Հա, այդ նոր խաղը ես վաղուց էի խաղում։ Այն ժամանակ, որ ասինքն հեռախոսի զանգերը լսում են, չէ՞, այս շուտվանից խաղում, այդ կինոյի սցենարն էլ եմ ես գրել։ Լավ, ես առաջարկում եմ հեռախոսները դնենք այստեղ, ես սկսենք խաղը։ Զանգում են, հա։ Մալատես։
Ես լուստրան փոխել եք։ Հաճիշտ ասած Աննայի Ճաշակովա։ Ինտերիերը լավ բռնում եմ, ալայդի։ Թարսի պես միած զանգ չի գա, գիտե։ Ես եմ որ տաքսի պետ չի լինում, սաղ քաղաքը տաքսի է։ Ես տաքսի ես ուզում, մի հատ տաքսի չկա դուրս, այդ այդ բանը է։ Զանգեց։ Հայկ Մարությանն է զանգում, հեսա բարձրախոսը միացնեմ։ Ոնց որ Անդրանիկ զանգն էր, չէ՞։ Չէ, միչե Ռաֆո զանգն է, հա՞։ Բարձրախոսը միացնեմ։ Ալո, Հայկ ջան, լսում եմ։ Պարոն Փաշինյան, բարի ձեզ։ Զիբիլի վեդրոները դրիմ, դնելուց մի քիչ զիբիլեր տակը մնացել ավլիմ, դես մաքրին պլպլծրիմ, հիմա նայում ես, վաղ։ Ապրես Հայկ ջան։ Հա, մեկ էլ բյուջեի հարցով էի ուզում երկու բան։ Այ կզանգեմ, հայ ես քեզ մի քիչ հետո, հարմար չի տեղս։ Կզանգեմ Հայկ ջան, հաջող։ Պակա։ Հիմա այս Վանեցյանն է զանգում, երևի փոշմանելա։ Բայց ես իմ հեռախոսը ճիշտն ասած։ Այդ իմ հեռախոսն է։ Հանգեր ջան, ասա ախպեր ջան։ Անգեր տեղս հարմար չի, նստի եմ, հետո կխոսանք, հա։ Պրոստը ծնց։ Ինչ թվում է, մաքրվիտ ենք էլ, վայ, SMS-ը կա։ Ելի քեր։ Հա, Էմանուել Մակրոնն է գրել։ Պարոն Փաշինյան, շնորհավորում եմ անկախության տոնի կապակցությամբ։ Էլիա եկել։ Անգելա Մերկելնա։ Պարոն Փաշինյան, շնորհավորում եմ անկախության տոնի կապակցությամբ։ Հասկացան։ Մի հատ էլ կա, Վլադիմիր Պուտինն է։ Պարոն Փաշինյան, շնորհավորում եմ Ռոբերտ Քոչյանի ծննդյան տարեդարձը։ Ահա։ Գրի մերսի, ուեն սրտիկներից գրգի։ Գնաց։ Ես ոնց որ ինձ այս եմ ես եկել, պիցայի առաքումը տեղ ասել։ Ես ինձ ինչ են ուղարկում, տեն Հրայր Թոմասյան են ուղարկեն ինքնան դիմավորողը։ Ես ես չեմ հասկանում, հիմա այդ մի տարվա ձրի պիցայի բաժանորդագրությունը դու ես շահե, թե են խեղ տղեքը։ Գեղարվեստական ղեկավարն է շահե, Էլի ինձ SMS եկավ։ Կարեգին Բ։ Հա։ Եթե այս նկար ուղարկես քո 20 ընկերներին, ապա քո հետ լավ բան կկատարվի։ Իսկ եթե չուղարկես քո 20 ընկերներին, ապա Աստված Պապիկը քեզ կպատժի։ Չեմ հավատում ես բաներ։ Հայմար զոր ճուն ես ուղարկի։ Անցած տարի ապրիլի 25-ին ուղարկես, բան դեղ չդրի։ Տեսար ինչ եղա։ Այստեղ մի SMS էլ կա։ Դա կներեք, էլի։ Մատ կնայես, կարող է մեր ուզա անջատվել, հա։ Աշխատում է։ Բայց ոչինչ, ինձ SMS կա, կարդամ։ Տրամպն է ուղարկել։ Հա։ Հոպար այն օրվա նկարները ուղարկի, էլի։ Այն Ամերիկայի բան։ Հետո Telegram կանեմ, հիմա Messenger-ը որակա գցում, էլի։ Հա։ Հա։ Բայց բռնում է բռանելի։ Չեկա, բա։ Սիլիկոնն է։ Կոնն է էլի։ Իմա։ Ինչքան են գրում, հա։ Հա, ես կոմենտ են գրել։ Հա։ Լյուդմիլա։ Լյուդմիլա ծա։ Հա։ Լյուդմիլա ծա։ Դու Պուտինի մարդն ես, եկել ես մեր երկիրը քանդես, սա սարկածա։ Դենա սով ա գրի։ Մա ով ա գրի։ Սա ես պատասխան կուղարկեմ, ես վստահ եմ ձեր կասկածները կվերանան։ Ինձ էլ SMS-ը կա։ Աշոտյանն ա գրել։ Ինչ ա գրել։ Տեսել եք Փաշինյանին տակ ինչ եմ գրել։ Այդ Լյուդմիլա ծան էլ, հա։ Չէ, Աշոտյանը, հա։ Բան ա դիցի, պետ չի գրել անեք։ Ես իմ հեռախոսն ա զանգում։ Ինձ էլ են զանգել։ Բելանա։ Աննանա։ Ռիտանա։ Հա, Ռիտելա։ Դե տղեկով նստած ոնց որ խաղ ենք խաղում։ Հառաջին տիկիններ նստած եք, ուզում եք խաղ խաղակ։ Ոնց դե մեզ էլ եք կանչում։ Բա կոնը ինչքան է, այդտեղ փող ունես մոտը, թե՞ բերես։ Եկա կեսա, լավ, ծածկ։ Եկա, հա։
Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով VivaCell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի